Թուրքիայի քաղաքացիներից մեկը մայիսի 8-ին փորձել էր վառել Ստամբուլ քաղաքի Բաքրքյոյ շրջանի Զեյթինլիկ թաղամասում գտնվող հայկական ծնունդ Սուրբ Աստվածածին եկեղեցու դուռը, բայց դա նրան չի հաջողվել։ Ստամբուլի ոստիկանությունը եկեղեցու տարածքի անվտանգության տեսախցիկների շնորհիվ հանցագործին հայտնաբերել ու բերման է ենթարկել։ Վերջինս իր խոստովանական ցուցմունքում որպես իր արարքի պատճառ նշել է հետևյալը, որովհետև կորոնավիրուսը սրանք հայերն են բերել։ Ստամբուլի նահանգապետարանը տեղեկացրել է, որ հանցագործը ձերբակալվել է և նախաքննությունը շարունակվում է։ Դեպքի առթիվ հաղորդագրություն էր տարածել Պոլսո հայոց պատրիարքարանը։ Անհայտ անձը եկեղեցու դուռը փորձել է վառել, ապա դիմել է փախուստի։ Հիմնադրամի տնօրենների խորհուրդն անմիջապես ոստիկանություն է դիմել։ Ստամբուլի փոխոստիկանապետը կապվել է պատրիարքարանի հետ, հայտնել է իր ափսոսանքը տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ և խոստովանել, որ հանցագործն անպայման կձերբակալվի։ Եկեղեցու աշխատակիցներին և դռանը ոչ մի վնաս չի հասցվել, ասված է պատրիարքարանի հաղորդագրության մեջ։ Նշենք, որ քրիստոնյաների սրբավայրի հանդեպ վանդալիզմի դրսևորումը և հավատացյալների զգացմունքների նկատմամբ անհարգալից վերաբերմունքը Թուրքիայում նոր երևույթ չէ։ Վերջին տարիներին մի քանի անգամ հայկական եկեղեցիների վրա հարձակումներ և հարձակման փորձեր են եղել, որոնց ընթացքում եկեղեցիների դռների վրա ատելություն քարոզող գրություններ են արվել։ 2019 թվականի փետրվարին նույն եկեղեցու պատերի վրա ներկանյութով գրառումներ էին արվել։ Ուշագրավ է, որ գրաֆիտիները հայկական եկեղեցու պատերից հեռացվել էին անմիջապես այն բանից հետո, երբ Էրմենիհաբեր ԿՏԵՄ-ն անդրադարձել էր խնդրին, հրապարակելով վանդալիզմի դրսևորումն ապացուցող լուսանկարները։ Ավելի վաղ Էրմենիհաբերը գրել էր. Ստամբուլ քաղաքի Բաքրքյոյ շրջանի Զեյթինլիկ թաղամասում գտնվող հայկական ծնունդ Սուրբ Աստվածածին եկեղեցու պատերի վրա արված գրաֆիտիները մաքրվել են։ Փետրվարի 20-ին թղթակիցը պարզել էր, որ եկեղեցու պատերին արված նկարներն այլևս չկան։ Հիշեցնենք, որ Ստամբուլ քաղաքում գտնվող հայկական ծնունդ Սուրբ Աստվածածին եկեղեցու պատերի վրա ներկանյութերով գրառումներ էին արված։ Եկեղեցու պատերին հանդիպում էր OHB ստորագրությունը, այսպես է կոչվում Ստամբուլում գրաֆիտի անող ամենաակտիվ խմբերից մեկը։ Քրիստոնյաների սրբավայրի հանդեպ վանդալիզմի դրսևորումը և հավատացյալների զգացմունքների նկատմամբ անհարգալից վերաբերմունքը Թուրքիայում նոր երևույթ չէ։ Տարիներ առաջ նույնպես այս եկեղեցու պատերը պղծվել էին, չնայած 2018-ին այդ գրառումները կապույտ ներկով քողարկվել էին, այնուամենայնիվ պատերը նորից լի էին գրառումներով, անվայել տարաբնույթ անհասկանալի բովանդակությամբ։ Բացի այդ, նախորդ տարվա ապրիլ ամսին Ստամբուլի Քադաքյոյ վարչական շրջանում գտնվող Սուրբ Թագավոր հայկական եկեղեցին ազգայնականների թիրախում էր հայտնվել։ Անհայտ անձը եկեղեցու մուտքի մոտ աղբաման է դատարկել, իսկ շենքի պատին էլ գրել. «Էրզրումցի, այս հայրենիքը մերն է»։ Առաջ, կրկնում եմ առաջ, ընդդիմադիր գործիչը, եթե սեռական բնույթի հայոյանք հնչեցներ այս դահլիճում, այնքան կծեծեին էշին քեռի կասեր, և դա փաստ է։ Եթե ընդդիմադիր գործչի եղբայրը երկրի ղեկավարի նկատմամբ սեռական բնույթի հայոյանքներ, ծաղրանքներ, կամ որևիցե նմանատիպ բաներ թույլ տար, ռեստորանում կծեծեին և իր քաղաքական գործիչ եղբայրը կգնար հանդիպման երկրի ղեկավարի հետ, որպեսզի պայմանավորվի այդ հարցը հարթելու համար։ Բայց դա այո, դա առաջ էր։ Եվ հիմա նման բարքեր չկան։ Հիմա այս պահի դրությամբ
մենք ունենք իշխանությանը ներկայացված 3 վերջնագիր տարբեր խմբակների կողմից։ 3 վերջնագիր։ Մեկը մի քանի ժամ, մեկը 3 օր, մեկը չգիտեմ միջև ամսի քանիսը իշխանության նկատմամբ։ Եվ ուզում եմ հասկանալ, այո, քաղաքական գործչին պաշտպանելը միգուցե օրենքով արգելված է, միգուցե կան ինչ-որ արգելքներ, իսկ ով է պաշտպանելու ուղիղ եթերների ընթացքում քաղաքական գործչի կնոջ, մոր, դստեր նկատմամբ հնչող սեռական վիրավորանքների, սպառնալիքների հարցում քաղաքական գործիչներին։ Ես այդ հարցի պատասխանն եմ ուզում ստանալ, եւ այդ հարցի պատասխանը մենք պետք է ստանանք նաեւ ինքներս մեր համար, մեր հանրության համար եւ ընկալման համար։ Գիտեք, ընտրվել է ամենահետաքրքիր եւ ամենաստոր մարտավարությունը։ Դա ժողովրդական լեզվով ասած շար անելու մարտավարությունն է։ Գալ, հրահրել, իդեպ հաճախ թաքնվելով սեռական պատկանելության տակ եւ տարբեր ընդդիմության լինելու եւ ընդդիմախոս լինելու, Facebook-յան ազատ խոսքի յետևում իբր անել լկտիություններ, քողարկված ծաղրանք, բաց ծաղրանք, նախապատրաստել հողը, հետո վազել Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչների նկատմամբ, վազել ստեղ, որպեսի հրահրել, ուրախանալ, ծիծաղալ, երբ որ պատգամավորները խնդիր են ունենում մեկ այլ պատգամավորի նկատմամբ նստել սենց ծիծաղել եւ հետո գալ եւ խոսել այստեղից ասել ինչքան էլ մեզ ծեծեք մենք չենք լռելու իսկ դուք ում եք պետք որ մենք ձեզ ծեծենք կամ ետում ենք մենք ծեծել սկսենք դրանից մենք ընդդիմություն ենք եղել եւ եղել ենք այն ընդդիմությունը որը ներողություն եմ խնդրում չի վախեցել հեղափոխություն անել որտեղ հեղափոխության շանսը շատ փոքր էր իսկ դատապարտվելու շանսը գրեթե 99.9% էր բայց մենք մեզ թույլ չենք տվել խոսել Սերժ Սարգսյանի ընտանիքի անդամների մասին որևիցե մեկի կնոջ սիրային հարաբերությունների չգիտեմ տուն գնալու չգնալու մասին մենք դա մեզ թույլ չենք տվել իսկ հիմա այն մարդիկ ովքեր թույլ են տվել մարդ ծեծել, ապտակել, բանտեր նետել, հայտնվել են մի իրավիճակում, երբ որ կա այն փողը, որը որ իրենք ծախսում են Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իշխանության դեմ, այսօրվա արշավը արդեն 2 տարի տանել ու զավեշտենա, որ երկրից վերցած փողերն են ծախսում։ ԶԼՄ-ների հետ կապված։ Այսօր ցավոք սրտի զանգվածային լրատվական միջոցների գերակշիռ մասը վերածվել է զանգվածային սադրանքների եւ ինչու ոչ նաեւ վիրավորանքների արկղը բացելու համար նախապատրաստական փուլ վերնագրեր որոնք որևիցե կապ չունեն նյութի իրական բովանդակության հետ այնտեղ դրան հետևող ֆեյքերի որտեղ կոնկրետ կայքերում կոնկրետ ֆեյքեր են աշխատում ժամային բանով վիրավորանքներ նույն իշխանության ներկայացուցիչների հետ կապված։ Ես ուզում եմ խոսել նաև եկեղեցու հետ կապված մի ձևակերպման մասին, որը տեղ գտավ այստեղ եւ մի հստակեցում անել։ Տիկին Զորաբյանի հարցին ի պատասխան պարոն Թաթոյանը պատասխանեց, որ այո, կա տենց բան։ Ես ձեր հետ ոչ միայն համաձայն չեմ, այլ համարում եմ, որ դուք պետք է շտկեք ձեր ելույթի ժամանակ ձեր արտահայտությունը, որտեղ Հայաստանի Հանրապետությունում չկա որևիցե խնդիր եւ որևիցե մարդ, ով խնդիր ունի հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետ։ Խոսքը գնացել եւ գնում է բոլոր դեպքերում այն անձանց մասին, որոնք թաթախված են կոռուպցիայի մեջ, թաթախված են քաղաքականության մեջ, երբ որ իրենց պետք է Եվ էլ չասեմ ինչի հետ մեջ են թաթախված։ Եվ այո, խնդիրը միգուցե կա, բայց խնդիրը այնց այդ մարդկանց մեջ են, ովքեր որ վնասում են հայ առաքելական եկեղեցուն, իջեցնում են վարկը հայ առաքելական եկեղեցու։ Եվ եկեք խոսենք, երբ որ ինձ քննադատում են, դա չի նշանակում, որ քննադատում են Հայաստանի Հանրապետության իշխանությանը, քննադատում են այ բարձրաստիճան պաշտոնյային։